Բոլև Արցախից սիրելի իմ հայ ժողովուրդ։ Այսօր ես այստեղ եմ մի կարևոր պատասխանատվությամբ։ Իմ անցած մարտական ճանապարհը եւ պատերազմից հետո իմ նույնպես անցած ճանապարհը եւ տարիքս բերում է ինձ այն պատասխանատվությամբ, որ այստեղ ես այսօր եւ իրավունք ունեմ եւ պարտավոր եմ արտահայտվել հանուն հայ ժողովրդի։ Սիրելի ժողովուրդ, ես այն ողջ մնացածներից եմ, որ ցավոք սրտի ես կորցել եմ մարտական լավագույն շատ ընկերներ, եւ այդ պատասխանատվությունը նաեւ կարեւոր է, որովհետեւ ես մի օր նրանց, երբ այնտեղ գնամ, պետք է նրանց պատասխան տամ։ Ինչ եմ իմ պատասխանատվությունը եւ իմ ասելիքը։ 20 տարի անցել պատերազմից, բայց մեր ժողովուրդը թե Արցախում, թե այստեղ հաղթած ժողովրդի արժանապատվությամբ չի ապրում։ Այլ նա չի կարողանում իր երջանկությունը գտնի իր հարազատ հայրենիքի վրա եւ ստիպված կամ համբերում լռում է, կամ բռնել է օտարության ճանապարհը։ Եվ ուզում եմ դուք իմանաք, որ այն իրավիճակը, ինչ այստեղ է, այդ նույն իրավիճակը նաեւ Արցախում է։ Դուք չկարծեք, թե այնտեղ ավելի լավ է, քան այստեղ։ Դա է վկայում ամիսներ առաջ Արցախում նահագական ընտրությունները, որտեղ դուք գիտեք, որ իշխանությունները ճիշտ պաշտոնական Երևանի շարունակություններն են, եւ ընտրությունների կոպիտ ընտրախախտումով այնտեղ նույնպես ճակերտների մեջ հաղթեց պաշտոնական Երևանի դամակատար իշխանությունը։ Եվ ես նաեւ այն պատասխանատվությունն եմ ուզում շեշտել, որ դիմում եմ այստեղ հավանաբար շատ կան իմ մարտական ընկերներից, իմ մարտական ընկերների, որ տղաներ, պինդ կացեք, տեր եղեք առաջի հերթին ձեր իրավունքներին, եւ մենք պարտավոր ենք տեր կանգնել որպես պատերազմով անցած մարդիկ, որպես ճանապարհ անցած մարդիկ, մեր բոլոր հայրենակիցների, մեր ապագա սերունդի իրավունքներին պետք է տեր կանգնենք։ Այսօր այն կարծիքն է տիրում եւ այն պատկերացումն է, որ պատերազմով անցած հերոսները չունեն ընդհանրապես արտոնություն, բայց քրեական մարդիկ կարծես թե ունեն առավել արտոնություններ։ Դա այդպես չպետք է լինի։ Մենք մեր հեղինակությամբ, մեր անցած ճանապարհի ապացույցներով պետք է խեղդենք նման երևույթները։ Ես մնան ամեն ինչից եւ պաշտպանեն միայն մեր հայրենիքը։ Սիրելի ժողովուրդ, սիրելի մարտական ընկերներ, ովքեր ծառայում են բանակում, շարքայինից մինչև գեներալ եւ հրամանատար, ես կոչ եմ անում ձեզ լինել զգոն, միանալ ժողովրդին, կանալ ժողովրդի կողքին եւ պաշտպանել մեր ոչ միայն հայրենիքը, այլ մեր հայրենիքի բոլոր քաղաքացիներին։ Սիրելի ժողովուրդ, ես կարծում եմ, եւ ոչ միայն կարծում եմ, այլ համոզված եմ, որ մեր հայ ժողովուրդը 25 տարի առաջ, երբ Արցախի ժողովրդի մեր հայրենիքան հատվածի կանչով ելավ ոտքի եւ ինքնորոշումից հետո ազատագրվեց եւ փաստացի միացավ, այդ փաստացի միացումը պետք է լինի դե յուրե միացում։ Մենք որովհետեւ մեկ ազգ ենք եւ մեկ ժողովուրդ։ Վերջում, վերջացնելով, սիրելի ժողովուրդ, ես ասում եմ հետեւյալը ձեզ, դիմում հետեւյալ ձևով։ 20 տարի առաջ ես պատրաստ էի իմ կյանքը զոհաբերել հանուն մեր ազգի, հանուն ձեզ, հանուն մեր ժողովրդի եւ մեր ապագա սերունդի։ Այսօր եթե պետք լինի, նույնպես ես պատրաստ եմ կյանքը զոհաբերելու հանուն ձեզ, որովհետեւ դուք արժանի եք ունենալու ձեր մեզ բոլորիս, մեր ժողովրդին, գաղափարներին, ազգային գաղափարներին հարիր իշխանություն։ Շնորհակալություն։